ցեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերելու ռերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ինչու կփլուզվին Արևմտյան Հայաստանի հանքերու ոչամփարները։ Ստեփանագերդի մեջ քորկակորձության եւ գարիտաս ընթացքներ կկազմակերպվին։ Ժողովրդական բժշկությունը Արևմտյան Հայաստանի Վաննահանքին մեջ։ Արցախի մեջ մարդամիսը կմեկնարկի Քարնանացանը։ Կոստանդու Բոլիսի մեջ վերապացված է Սուրբ Հրիպսիմյանց եկեղեցին։ Փարիզի կամուրջներեն մեկը լուսավորված է Հայաստանի ու Ֆրանսիայի թրոշների գույներով։ Դիքրանագերդի մեջ մարդկանց աբորինապար զրկած են իրենց տուներեն։ Աչակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության։ Վերջին երկու ամսվա ընթացքին Արևմտյան Հայաստանի 3 տարբեր քաղաքներուն մեջ փլուզված են հանքերու ոչամփարները։ Բնապահպանները հանքարդյունաբերության փորձակետները նշած են, որ վթարները կանխելու համար նվազագույն նախազգուշական միջոցներ չեն ձեռնարկված։ Վթարներու արդյունքին քիմիական թափոնները խառնված են ջուրի, օդի և հողի հետ։ Իսկ ինչու կփլուզվին ոչամփարները, հանքարդյունաբերության թափոններու կանոնագարքի համաձայն, հանքարդյունաբերությունը գտիտվի որպես վտանգավոր թափոններ առաջացնող գործունեություն։ Փորձակետները ընդգծած են, որ ոչամփարները ինժեներական հրաշքներ չեն և շատ վտանգներ կբարունագեն։ Փլուզվելու պատճառներն են թափոններու անվերահսկելի արդանեդումը, անդարային տարածք և անպարտակներու բացակայությունը։ Հորդարատեղումները նույնպես կնպաստեն փլուզմանը, սակայն փլուզման պատճառ չեն կարող լալ։ Արևմտյան Հայաստանի ղեկավարությունը թեմեր տարածքին մեջ բնական բաշխարներու աբորինի օգտագործում են, ինչպես նաև այդ գործընթացի արդյունքին բնական միջավայրի աղտոտվելուն։ Ստեփանագերդի մեջ մարդի դասեն կկազմակերպվի քորքակորձության և գարիտաս ընթացքներ Արցախի մեջ բնակող կանանց համար, այս մասին ասաց է ծրագիրը համագարկող Մարիամ Անդրեասյանը։ Դասընթացքի նպատակն է խթանել և վերականգնել քորքակորձության մշակույթը, զարկ տալ մշակութային առաջընթացին, արցախցի կանանց համար սպավածություն ապահովել, նոր մասնակիտություն ձեռք բերելու հնարավորություն տալով։ Դասընթացքները պիտի կատարվի ոլորտին փորձառու և մասնակիտացված կանայք։ Դասերը կսկսին մարդի դասեն և կշարունակվին մինչև հուլիս ամիսը, նշած է Անդրեասյանը։ Արևմտյան Հայաստանի Վաննահանքի հայփնագիչները հիմնականը վարպետ արհեստավորներ եղած են, անոնց հմտություններ են կարելի է թվարկել ոսկերչությունը, երկաթագործությունը, մանածագործությունը և քորքարվեստը, իսկ հայոց ցորի ալբյան մարգակետիներուն մեջ անոնք զբաղված են խաշնարածությամբ, չրարատ դավաստաններուն մեջ, հողագործությամբ և այգեգործությամբ։ Վանի նարեկավանքին մեջ ապրած և ուսանած է Փանաստեաց Գրիգոր Նարեկացին, հեղինակը ամենապուժ նարեկաղոթակրքի։ Ժողովրդական բժշկության մաս կկազմեն աղոթքները, ուխտակնացությունները, այցելությունները, սրբավայրեր, որոնց արդյունքին սպասված են հրաշքներ իրակորձելու և քերբնական ուժերու միջամտություն։ Ամբողջական հոդվածը հասանելի է նշված հղումով։ Արցախի մեջ մշակապույսերու ցանկը կսկսի մարդամսվա վերջ և կշարունակվի մինչև մայիսի վերջ։ Այս մասին ասաց Արցախի Հանրապետության գյուղատնտեսության նախարարի դեղակալ Վիլեն Ավետիսյանը։ Անոր խոսքով Քարնանացանի համար նախատեսված է մինչև 5000 հեկտար տարածք ցանկաշրջանառություն, նախորդ տարվա 5057 հեկտար տարածքի փոխարեն։ Այն մշակապույսերու համար, որոնք կցանվի նաև մեր տարածաշրջանին մեջ, նախատեսված է շուգայեն բարձր քին սահմանել մթերման ժամանակահատվածը։ Այս պայթերությամբ Հանրապետության տարածքին եղանակային պայմանները բարենպաստ են։ Գործընթացի բացատրիչ իրականացման համար խնդիր չկա այս պայթերությամբ։ Կսպասենք արդերկրեն սերմերու ներգրելը, ընդհանրացուցած է Ավետիսյանը։ Կոստանդու Բոլիսի Սարի երվարչական շրջանին գտնվող հայկական Սուրբ Հրիպսիմյանց հայկական եկեղեցին ավարտած են վերանորոգման աշխատանքները և եկեղեցին բացած է իր թուրերը հավատացյալներուն։ Բացման արարողության ներկա գտնված է նաև Բոլիսի հայոց Պատրիարք Սահակ Արքեպիսկոպոս Մաշալյանը, մատուցված է բադարակ։ Եկեղեցվո հիմնադրամի հիմնադիր խորհրդի նախակահ Մուրադ Սումենը, հիշեցնելով, որ կառույցը հիմնված է 1848 թվականին, պատմած է վերանորոգվելու աշխատանքներու մանրամասներու մասին։ Սուրբ Հրիմսիմյանց եկեղեցին Կոստանդու Բոլիսի կորձող եկեղեցիներեն մեկն է։ Համաճարակի ընթացքին մեր եկեղեցին փակեցին, քանի որ թրընբադ եղեգ ունենար բադարակները, ասաց Սումենը։ Հայաստանի և Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու 30-ամյա գիգաբակցությամբ փետրվարի 24-ին Փարիզի Աստվածամոր տաճարի մոտ գտնվող ամուրջներեն մեկը Փարիզի քաղաքապետարանի նախաձեռնությամբ լուսավորված է Հայաստանի և Ֆրանսիայի թրոշներու գույներով։ Սակայն կուզենք հիշեցնել, որ իրականության Ֆրանսիայի և Արևմտյան Հայաստանի միջև դիվանագիտական հարաբերությունները սկսած են 1916 թվականի հոկտեմբերի 27-ին ֆրանկո-հայկական պայմանագիրով, որը կնքված է արդակին գործերու նախարար Արիստիդ Բրյանի և Հայաստանի ազգային պատվիրակության նախագահ Պողոս Նուբարի միջև։
Արևմտյան Հայաստանի պատմական դիքրանագերտ քաղաքի հնագույն Սուրբ Թաղամասի բնակելի տարածքները բռնության փոդարացած իսկական դերեր են, իսկ վերակառուցված տարածքները ամբողջությամբ վերածված են և կշարունակեն վերածել վարձակալությամբ։ Նոր սերունդը չի ճանաչել քաղաքի անցյալի մնացած մշակույթը։ Դիքրանագերդի քան թվազդուներու դեռ գառուցված 52 աշխատադեղերը մրցույթով դված են նոր դերերուն, առանց հաշվի առնելու այդ թաղամասի նախկին բնակիչներու գործիքն ու իրավունքները։ Բնակարաններու նախկին դերերը փաստացի մնացած են թեմ հանդիպման իրենց նախկին տարածքներու նոր դերերու հետ, ովքեր քեր իշխած են թե նույնաբես թե պետական աջակցությամբ, անոնք ստիպված են ինքնուրույն հոգալ իրենց նոր գացարանի հարցերը։ Հարկելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության դարիներու աշխատանքը նպատակ ունի պահպանել և զարգացնել մեր հայրենագիտներուն հայրենիքի հետ ունեցած զգաբը։ Պատմական այս շրջանին մեր բոլորի սպարտքն է նեցու կանգնիլ մեր ազգային պահանջադիրության։ Միասնապար հանդիսանալ ընդդեմ մեզ առաջացած մարդահրավերներուն և հասնիլ մեր արդար իրավունքներուն, որը ցավոք ժամանակակից միջազգային հարաբերություններուն մեջ հանդեսված է։ Մեր պայքարը հարադև է, պայցանոր հաղթանակը անգասելի։ Արևմտյան Հայաստանը կգնգալ է ձեր կորձունաչակցությունը այս դժվար ճանապարհին, որը գանցնինք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ-ավանդական հարսանեկան ստեղծագործություն։ Վարագ միջքով էր գամբոյով դիդանիս կդրի Դեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։